Արդեն 4 տարի է, ինչ մեր մունիցիպալիտետում անցկացվում է հեպատիտ C-ի հետազոտության աշխատանքներ։ Կարող են ստուգվել 18 տարեկանից բարձր բոլոր քաղաքացիները։ Ֆինանսավորում իրականացվում են Ինոս Մինդայի մունիցիպալիտետի կողմից։ Մեր լրատվականը ներկա գտնվեց քաղաքապետարանում անցկացվող թեստավորման ընթացքին, որը իրականացվում էր ՀԱԿ-ի աշխատակազմի կողմից։ Այս հիվանդության լրջության ու նրանից բխող հետևանքների մասին խոսեց ՀԱԿ-ի տնօրեն Տիգրան Եղոյանը։ Հեպատիտ C-ի հետազոտությունը արդեն 4 տարին մեր շրջանում անցկացվում է գլոբալ ֆոնդի առաջարկությամբ, ֆինանսավորումը մունիցիպալիտետի կողմից է։ 18 տարեկանից վերև ազգաբնակչության բոլորին ստուգվում է։ Սա հեպատիտի ծանր ձև է և ամենավատը նա է, որ թաքնված ձև է, ոչ մի տեղնություն, այլ նշաններ կարող է չլինի, մինչև ծայրահեղ վիճակում լիարժե ախտարման։ Վիրուսային հիվանդություն է, հետազոտության դեպքում հայտնաբերվելու դեպքում, աստված մի առասպես է, ուրեմն բուժումը կազմակերպում է պետությունը իր հաշվում։ Ասեմ, որ շատ թանկարժեք է, կա պրեպարատ տաբլետկան, որ 960 լարի ինչ-որ, լարի չէ, եվրո արժե։ Պատկերացնում եք, այդքան ծախսը պետությունը վերցնում է իր վրա և բուժումը 100% է, եթե դիագնոզվի, եթե բուժումը շարունակվի, չնայած կոնֆիդենցիալն վարիանտով է, դա կատարվում է շատ նորմալ և բուժումն էլ տարվում է կենտրոնում հանրապետության, արդյունքն էլ ասեցի, որ լավ կլինի։ Հակառակ դեպքում լիարժե ախտանում կլինի նաշճանեմ, որ մարդը աշվեք ուռուցկին է, չարվորակ ուռուցկին է ման հիվանդություն։